Մենակ իմանաք ո՞նց են ձեզ կարոտել սիրելի Լոս Անջելեսի հայեր։ Բա 3 տարի է իրար չենք տեսել, ո՞նց չկարոտենք այ մարդ։ Գալիս եմ միանգամից 2 ներկայացումով։ Դեկտեմբերի 4-ին ամուսնացավ նվիրված կանանց եւ աղջիկներին, դեկտեմբերի 11-ին ասի ասեմ չասեք չասեց ստենդափ կատակերգություններով։ Հանդիպում ենք Լանտերման աուդիտորիումում։ Շտապեք ձեր բերել ձեր տոմսերը հետեւյալ հեռախոսահամարներով։ Սիրով կսպասեմ ձեզ։